այսօր ուզենանք, որ ավելի զանազանենք են երկու տարբեր հոգիները, որ Հովհաննես Մկրտիչը ասում է, ուրեմն որ մենք կարողանանք տարբերենք, թե որ հոգուց է գալիս։ Եվ անի որ այդ տեսնելը եւ այդ հասկանալը ավելի կօգնի մեզ տեսնելով, թե մենք ինչ հոգով ենք լցված եւ ինչ հոգի է, որ մեր մեջ գործում է եւ ինչ զորություն է, որ մեր մեջ գործում է։ Հետաքրքիր է, որ Ղուկասի ավետարանի մեջ է որտեղը փորձվում է եւ այդտեղ մի հատ մի բան ասում, որ չար ասում եւ այդ դրա մասին կուզենամ դրանով սկսենք առաջ երկի։ Բայց երևի ավելի հիշեցում անեմ, որ երբ որտեղ Հիսուսը ուրեմն եկավ եւ սկսեց իր ծառայությունը սկսեց, երբ որ 30 տարեկան էր, ուրեմն գնաց Հորդանանի գետը եւ Հովհաննես Մկրտիչի միջոցով մկրտվեց։ Եվ նախքան որ որևէ գործ պետք է աներ, նա ուրեմն Սուրբ Հոգով ուրեմն առաջնորդվեց դեպի անապատ, որտեղ որ ուրեմն սատանայի միջոցով նաեւ որ նա փորձվեց։ Ինչու էր կարևոր, որ որևէ բան անելուց առաջ նա գնար եւ անապատ եւ փորձվեր։ Այդ փորձվելը այսինքն նպատակը այն չէր, որ ինքը որպես մարդ փորձվի, այլև Հիսուսը եկել էր, որ ձեռք բերի այն, ինչ որ Աստծո կողմից գործվել էր։ Ինչ էր գործվել Աստծո մեջ, այս համարների մեջ կարդանք։ Ուրեմն Ղուկասի 4-րդ գլուխից 5-րդ համարից կարդում ենք այսպես, ասում է. Եվ Սատանան նրան մի բարձր լեռ տարավ ու մի վայրկյանում նրան աշխարհի բոլոր թագավորությունները ցույց տվեց, եւ Սատանան նրան ասաց. այս ամբողջ իշխանությունը ու սրանց փառքը քեզ կտամ, որովհետեւ ինձ է տրված, եւ ում ցանկանում եմ տալիս եմ այն։ Եթե դու իմ առաջ ընկած երկրպագես, ամբողջ քոնը կլինի։ Հիսուսը պատասխանեց նրան ու ասաց. գրված է Տիրոջ քո Աստծուն պետք է երկրպագես ու միայն նրան պաշտես։ Ուրեմն ասում եք, այս համարները վստահ ծանոթած եք, որից ճանաչում եք։ Բայց այստեղ մեկ հատ ուրեմն խոսք է այստեղ, որ Սատանան ասում է 6-րդ համարի մեջ ասում է այս ամբողջ իշխանությունները եւ այս ամբողջ առանց փառքը ասում է ինձ է տրված։ Ինչպես է որ Սատանային այս իշխանությունը եւ զորությունը ուրեմն տրված է, ինչպես եղավ, ով տվեց իրան այս իշխանությունը։ Երբ որ տեսնում ենք ստեղծագործության սկզբից Ադամի եւ Եվան եդեմական պարտեզի մեջ են, տեսնում ենք, որ նախքան մարդու ստեղծել Աստված ինչպես ասեց, որ եկեք նրանց ստեղծենք մեր նմանությունով, մեր կերպարանքով, որ նա մարդը որ իշխի։ Այսինքն եդեմական պարտեզում Աստված ամբողջ իշխանությունը տվեց մարդուն, երկրի վրա լինելու։ Եվ այդ իշխանությունը մարդը կորցրեց Սատանային եւ այս Սատանայի կորցնելու պատճառով, քանի որ այն իշխանությունը, որ մարդուն պատկանում էր, երբ որ խաբվեց անհնազանդ եղավ Աստծուն, խաբվելու պատճառով ամբողջ իշխանությունը միայն սա մեղքի նմուշ չէր, որ հիմա մարդը մեղք գործեց, այլև այդ ամբողջ իշխանությունը, որ տրված էր մարդուն, որ Աստծո կերպարանքը նա պետք է ստանա եւ նա պետք է կերպարանքով իշխի, ուրեմն Սատանան կարողացավ վերցնել։ Այդ ժամանակ տրվեց, ցանկությունով չտրվեց, խաբեբայությունով տրվեց։ Եվ սրա համար ասում է, որ եւ ասում է դա ինձ է տրված, եւ Հիսուսին ասում է, որ ես էլ ում ուզեմ նրան կտամ։ Եվ Հիսուսը որ այստեղ չի ասում, որ քոնը չի, իշխանությունը քեզ չի պատկանում, այսինքն դրանով ապացուցելով, որ իսկապես իրան է պատկանում, օրինավոր ձևով իրան է պատկանում։ Հիմա այս փորձառությունը եղավ, որ կարողանանք տեսնել, թե Հիսուսը պետք է գա եւ այդ իշխանությունը ընդգծել։ Բայց նախքան այդ երկու փորձ կա, որ ավելի կպարզաբանի ձեզ ինչ է կատարում, երբ որ խոսում ենք այդ հոգիների մասին, երկու տարբեր հոգիների մասին։ Մենք կարող ենք նրանց զանազանել իր բնույթից։ Երկու հոգի կա, որ մեկը գալիս է Սատանայից եւ մեկը գալիս է Հիսուսից։ Եվ զանազանելով կամ հասկանալու համար այդ հոգիների բնույթը, մենք կտեսնենք, թե որտեղից են նրանք ծագել, որտեղից են նրանք ծնունդ առել։ Այն հոգին է չարը եւ լավի եւ բարի մարդությունը, որ գալիս է մարդու մեջ, Սատանայից է որ գալիս է։ Եվ Սատանան իր մեջ բերնա ստախոսնա
եւ ամենա ինքնա անհատ միակ անձնավորությունն է, որ ամեն ինչ իր շահի համար է ուզում անի։ Ինչը թեկուզ եւ նա երբ որ խոսում է գահի մասին կամ թագավորության մասին, ամեն ինչ իր շահի համար է ուզում։ Եվ վերջի այս անձնավորությունը, որ երբ որ ծնունդ տվեց հիմա իրանից, որ երբ որ ներխուժեց մի բան մարդկության մեջ, այդ անհատականության ոգին նա սերմացրեց մարդու մեջ։ Ուրեմն սրա համար, երբ որ տեսնում ենք նրա առաջարկությունը մարդու համար էսա, դու երբ որ դու ուզես թագավորություն ուզենաս, իշխանություն ուզենաս, ես քեզ կտամ, անհատական փառք, անհատական զորություն, դու կամեցի քեզ համար, եւ այս ամենը քեզ կտամ։ Եվ հիմա այս մարդկությունը ամեն ինչը տարավ մի հատ ուրեմն քաոսի մեջ։ Քանի որ եթե ամեն անձնավորություն իր շահի համար ապրում է աշխարհում, ամենալավագույն անձնավորությունները այս աշխարհի վրա, դրա համար այս աշխարհում գոյություն ունի հիմա մի հատ քաոսային մի հատ վիճակ, ոչ մի ներդաշնակություն եւ ոչ մի խաղաղություն չկա։ Եվ սրա համար ամեն տեսնում եք աշխարհի վիճակը, այս գեղեցիկ երկիր մոլորակն է փչանում է մարդու ձեռը, որովհետեւ մարդ իր շահերի համար ամեն բան ուզում օգտագործի եւ փչացնում ամբողջ թե կենթանությունը, թե բնությունը այս աշխարհի վրա եւ գործաման ուզում հասցնել այս մոլորակին։ Եվ ամեն բան ինչ որ մարդը ձեռք է տալիս քաոսի մեջ ադել։ Եվ պետք է Հիսուսը երբ որ գալիս էր առաջի հերթի, նախքան որևէ բան անելը, նախքան մարդկանց հրավիրելը իր թագավորությունը, նախքան մարդկանց ազատելը, պետք է որ նա առաջի հերթին հաղթանակ շահեր, եւ այդ հաղթանակ շահելով պետք է որ այդ թագավորությունը, որ մարդուց վերցվել էր խաբեբայության միջոցով, եւ ծնունդ էր տվել մի հատ անձնասեր, անձնակենտրոն, անհատական մտածող մի հատ մարդ Արարատի ձեռքը պետք է հետ վերցվես եւ նրան միայն ոչ թե միայն վերցվել, բայց նոր մի հատ հոգի տար, մի հատ նոր բնույթով, որ նոր մի հատ ուրիշ մարդկություն առաջացնում։ Դա։ Եվ սրա համար երբ որ Հիսուսը եկավ եւ նախքան որևէ հրավեր տվեց մարդկանց եւ որևէ գործ արեց, որևէ բժշկություն արեց, որևէ կյանք պարգևեց կամ որևէ խորհուրդ խոսած, նա առաջի հերթին պետք է անել այն ամենակարևորը, որ ինչ որ մարդուն տրված է, որ նա պետք է իշխի այս երկրագնդի վրա։ Այսինքն Աստծո թագավորությունը այս երկրագնդի վրա։ Եվ այդ պետք է այդ մարդը հետ վերցներ։ Եվ սրա համար նա ուրեմն առաջնորդվեց դեպի անապատ, որի մեջ նա կարողացավ հաղթանակ շահել սատանայի վրա։ Հիսուսը հաղթանակ շահեց, քանի որ Սատանան եկավ իր ամենազորավոր գործերով, իր զորավոր խոսքերով, մարդու ամենաթույլ վիճակի մեջ եւ չկարողացավ հաղթանակ շահել։ Եվ սրա այս միջոցով երբ որ տեսնում ենք Հիսուսը այս գործ անելուց հետո նա վերցնում այդ իշխանությունը սատանայի վրա, բայց հիմա պետք է մի հատ մի բան անի, որ ինքը դառնա բնույթը եւ նոր սերունդը նոր մարդկության։ Եվ որ ոչ թե որ մենակ ինքը հաղթանակ ունենա, այլև ինքը լինի անդրանիկը շատ մարդկանց մեջ, որոնց վրա նաև սատանան էլ զորություն չի ունենա, եւ հիմա նրանց մեջ կգա դուրս կբռնվի մահի եւ հարության միջոցով այն անհատականության հոգին եւ նոր կգա ներս մի հատ ուրիշ հոգի, որ այդ նոր հոգին ուրեմն անհատական չի, այլև ուրեմն այդ նոր հոգին հավաքական եւ միաբանության հոգի է։ Ինչու համար նորից, ինչպես մենք գնացինք զանազանելու համար, թե ինչ հոգի էր այն ինչ որ սատանայից եկավ, նորից հիմա գնում ենք տեսնենք, թե այս հոգին, որը Հիսուսը տալիս է մեզ, որտեղից է ծնունդ առել։ Տեսնում ենք, որ նա գալիս է, այդ հոգին գալիս է դրանից, որ կոչվում է հայր։ Այսինքն նա մի հատ ընտանիքի հայր է։ Իմիջիալոց հիմա շատ կարող է տելեֆոնս կտրվի, քանի որ այս օրերի մեջ շատ զանգեր է գալիս այս գործի պատճառով։ Ուրեմն բայց համենայնպես վիդեոն չկա, բայց այնպես լսում եք, ուրեմն շարադին միջև որ կտրվի վիդեոյի խաղը։ Ուրեմն առաջինը եկավ անհատականության հոգին եկավ սատանայից, բայց երկրորդը ընտանեկան հոգին եկավ մի հատ հորից, որը որ մեզ կանչել է ուրեմն անհատականության հոգու մեջ, հավաքական հոգու մեջ։ Այսինքն մենք էլ արդեն անհատներ չենք, այլև մենք մասնիկ ենք մի հատ մեծ ավելի կարևոր մի հատ մարմնի, Հիսուս Քրիստոսի մարմինը։ Սրա համար երբ որ Տերը հարություն առավ, եւ այդ հարության մեջ որ եկավ եւ ներկայացավ իր աշակերտներին նախքան եկիկ բարձրանալը, ուրեմն Մատթեոսի 28-րդ համարում
18 համարից այսպես ասում։ Ասում է Հիսուսը մոտեցավ, խոսեց նրանց հետ ու ասաց, նրանց այսինքն աշակերտների հետ։ Ինձ տրվեց ամեն իշխանություն երկնքում ու երկրի վրա։ Հիմա որ հարություն արել, էլ սատանային չի, սատանան չի կարող ասի ինձ է պատկանում, ես եմ քեզ տալիս։ Հիմա հարության մեջ եւ այդ հաղթանակը որ տարել է եւ այդ հարության մեջ ասում է ինձ տրվել է ամեն իշխանություն երկնքում եւ երկրի վրա, ոչ թե մենակ երկրի վրա, այլև երկնքում է։ Արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի։ Եվ ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին մինչև աշխարհի վերջ։ Տեսնում ենք լրիվ մի հատ տարբեր մի հատ հոգի, անհատականության հոգի չի, դու ուզի թագավորություն քոնը կլինի, դու ուզի ես բան։ Այսինքն տեսնում ենք այստեղ նախ միաբանության հոգի է, ինչպես Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Եվ հիմա գնացեք բոլորին բերեք սրա մեջ։ Դուք էլ հիմա անհատներ չեք, այլև դուք ծնվել եք Հորից, որի պես ձեզ հիմա ծնունդ ա տվել, ազատելով ձեզ այդ մտությունից եւ ձեզ բերել մի հատ ընտանեկան եւ հավաքական ուրեմն հոգու մեջ։ Ուրեմն մենք որ հավատացյալ ենք, պետք է որ մենք անտեսնենք, մենք այն օրը որ մենք մկրտվեցինք։ Մենք մկրտվել ենք հիմա այս մարմնի մեջ։ Մենք չենք հիմա նոր անհատներ, ամեն մեկս դատեղում։ Այո, մենք անհատական պատասխանատվություն ունենք, որ այդ կոչումին պատասխանենք։ Այդ կոչումին ասենք այո, հավատում եմ, դու ես իմ Տերս եւ այլն եւ այլն, այդ կոչումը որ մենք ստացել ենք։ Բայց այդ կոչումը որ մենք անհատական գալիս ստացել ենք, անհատական որոշումով մենք փրկվում ենք, բայց նապես բերում է հավաքական կյանքի մեջ։ Եվ այդ եկեղեցիումը հիմա որ մենք հիմա դարձել ենք եկեղեցիի մեջ մի մասնիկ ենք դարձել, եւ դրանից հետո մեր կյանքը դատվում է եւ ուրեմն աճում է համեմատ այն փաստի, որ մենք ինչպես ենք վերաբերվում այդ եկեղեցիի մեջ։ Եկեղեցից դուրս էլ չկա կյանք։ Եկեղեցիի մեջ ինչպես ենք մենք իրարու հետ հարաբերությունը միասին կարողանում ապրել։ Եվ ամբողջ զորությունը հիմա գալիս է հիմա այս նոր առարասների մեջ, որ եկեղեցի մեջ անդամ են։ Բայց այդ նույն բնույթը, այդ ամբողջ զորությունը գալիս է սրանց մեջ, որ այդ մարմինը, որ նոր ստեղծվել է, Հիսուսն է այդ մարմնի ղեկավարը։ Հիսուսն է այդ մարմնի կյանքը։ Եվ այն ինչ որ իր մեջ հիմա բնակ այդ հաղթանակը, որ բնակվում է իր մեջ, այդ հաղթանակը նաև պատկանում է հիմա իր մարմնին։ Հիմա իր մարմինը կարող է հաղթական կյանք ապրել այս ուրեմն նոր վերեսին ծնունդած կյանքի մեջ։ Հիմա ձեզ ուզում տանեմ նամակը, որ Պողոսացի հավատացյալների Պողոս Առաքյալը ուրեմն դիմում է։ Եվ մի քանի համարել ուզում ձեզ տեսնեմ այդտեղ, որ Պողոս Առաքյալը ինչերի մեջ է քաջալերում այս եկեղեցին։ Պողոս Առաքյալը այս եկեղեցիը երբեք չի եղել, ինքը դեռ չի եղել Պողոսային շրջանում չի եղել։ Բայց իր աշակերտներից մեկը գնացել է եւ բարի խոսք բերել իր համար, հիմա լարսա լսելով նա գիտի ինչ կատարվում է դեռ, եւ հիմա հոգու մեջ սկսում է նրանց հետ խոսել եւ զգուշացնել, որ չլինի հանգարց նորիկ, որ իրենք որ ազատվել են այդ անհատականությունից եւ ազատվել են տարբեր միջոցներով ուրեմն իրենց հաղթանակը ճաշակելու, հիմա ուշադիր լինեն եւ մնան դրա մեջ։ Եվ ամեն բան ասելուց հետո առաջին գլուխը 24-րդ համայց սկսած ասում է հիմա ուրախ եմ իմ չարչարանքների մեջ, որ գրում եմ ձեզ համար եւ իմ մարմնի մեջ լրացնում եմ Քրիստոսի նեղությունների պակասը հոգուտ նրա մարմնի, որ եկեղեցին է։ Պողոս Առաքյալը մի անգամից սկսում է մի հատ տանջանքների մասին, մի հատ չարչարանքների մասին, մի հատ պայքարի մասին։ Սրանով ցույց տալով ներկայացնելով, որ այո, Տեր Հիսուս Քրիստոսը հաղթանակը շահել է, բայց հիմա սատանան պայքարում է եկեղեցի դիմաց, որ եկեղեցին չլինի, որ գա հասկանա, թե նա թե ինչպես է, որ հիմա ինքը անհատական չի, այլև նա միաբանված է Հիսուսի հետ, եւ այդ հաղթանակը, որ Հիսուսը տարել է սատանայի վրա, հիմա նա պատկանում է եկեղեցին։ Եվ եթե եկեղեցին ապրի կատարյալ հույսով դրած Հիսուսի վրա եւ նրա փառքի հույսը լինի Հիսուսի վրա, նա էլ կմնա այդ նույն զորության մեջ եւ կարողանա այդ հաղթանակը, որ Հիսուսը շահել է, կարողանա նաեւ ուրեմն բարձրացնի նաեւ բոլոր անդամներին։ Հիմա այստեղ ասում եմ, ես լրացնում եմ այդ չարչարանքների մեջ։ Հիմա քանի որ այս Պողոս Առաքյալի մեջ մենք տեսնում ենք այդ հավաքական հոգին։ Պողոս Առաքյալը ասում է, չի ասում, որ ես ինձ համար եմ տանջվում։
այլև ասում ես տեսնում եմ, որ ձեր մեջ մի բան պակաս կա։ Այնպես պետք է որ ինչ որ Հիսուսին ճաշակեիք եւ Հիսուսին ճանաչեիք, չեք ճանաչում եւ դրա համար չեք կարողանում այս հաղթական կյանք ապրեք։ Եվ ես որոշել եմ, որ այն ցավերը, որոնց մեջ պետք է տանջվեմ եւ նրանց միջոցով Հիսուսին ավելի ճանաչեմ, ես որոշել եմ ես ձեր փոխարեն տանջվեմ, որ գամ այդ հասկացողությանը եւ այդ հասկացողությունը բերեմ ձեզ։ Ուզում հասկանաք, որ պատերազմ կա սրա համար եւ ես ձեզ համար պատերազմում եմ Հիսուսի հետ միասին։ Լավ։ Եվ ասում որ ես սպասավոր եղա ըստ Աստծո այն տեսությանը, որ ինձ տրված է, եւ ձեզ Աստծո խոսքը քարոզելու։ Սպասավոր ա եղել, որ կարողանա ճշմարիտ խոսքը բերի եւ քարոզի, որ սրանք կարողանան գալ իսկ իրականությունը հասկանան։ Աստված կամեցավ ցույց տալ նրանց թե ինչ է այս խորհուրդի փառավորությունը հեթանոսների մեջ, որի Քրիստոս ձեր մեջ է փառքի հույսը, որ մենք քարոզում ենք ամեն մարդու խտրատելով եւ ամեն մարդու ուսուցանելով ամենայն իմաստությամբ, որպեսզի ամեն մարդու կատարյալ դարձնենք Քրիստոս Հիսուսով։ Դրա համար աշխատում եմ պայքարելով նրա ուժի չափով, որ զորությունով գործում է իմ մեջ։ Պողոս առաքյալի մեջ մենք տեսնում ենք մեկ ազնվորություն, որ ամեն բանի մեջ ուրեմն ջանք է թափում, ամեն բանի մեջ պատերազմ նշանակում այդ խոսքը պատերազմի մեջ, որ կարողանա այդ ճշմարիտ հասկացողությունը, որ նա տեսել է Հիսուսից, բերի նաև եկեղեցին հասկացնի, որ բոլորը կարողանան ասում կատարյալ, ձեզ կատարյալ ներկայացնենք Հիսուս Քրիստոսի մեջ։ Այսինքն, եթե եկեղեցին գար ճանաչել Հիսուսին եւ Հիսուսի արած գործ, որ այդ հույսը, որ Հիսուսի վրա վստահելով միայն մեզ համար կարելի է փառքի մեջ արժանի լինել, նա կբերի մեզ այդ կատարելությանը եւ մենք այդ հաղթական կյանքը, ինչպես որ տրված է հավաքական մարմնի մեջ, մենք կարողանանք ուրեմն ապրել։ Եվ շարունակում է, հիմա հետաքրքիր է, նորից էլի շարունակում է ուրեմն այդ պայքարի խոսքերի մեջ։ Երկրորդ գլխի մեջ ասում է, կամենում եմ, որ դուք գիտենաք, թե ինչպեսի պայքար եմ մղում ձեզ ու լաոդիկացիների համար, նաև բոլոր նրանց համար, ովքեր իմ անձամբ չեմ տեսել, որպեսզի նրանց սրտերը մխիթարվեն սիրով, միմյանց միանալով եւ ամենայն ճոխությամբ հասնեն կատարյալ իմաստության, որ այսինքն Աստծո եւ Հոր Քրիստոսի խորհուրդը ճանաչելու, որի մեջ են փակնված իմաստության եւ գիտության բոլոր գանձերը։ Այս ամենում եմ այս ասում եմ, որպեսզի ոչ ոք ձեզ հրապուրիչ խոսքերը չմոլորեցնի, քանի որ թեև մաղնով բացակա եմ, բայց հոգով ներկա ձեզ հետ եւ այլն շարունակում այստեղ։ Պողոս առաքյալը շարունակում այս թեման, որ ես պայքարում եմ, որ կարողանամ ձեր մեջ ձեզ բերեմ այս հասկացողությանը, որ դուք կարողանաք Հիսուսին ճանաչեք եւ հասկանաք, թե ինչ այն ամեն գաղտնիքները, որ պարունակվում է Աստծուն ճանաչելու եւ Հիսուսին ճանաչելու մեջ։ Եվ ասում եմ, որ սրա միջոցով ձեզ ուրեմն կբերեմ եւ կհասնեմ այդ կատարելությանը։ Բայց Պողոս առաքյալը հիմա այս նամակի մեջ սկսում է 3 հատ տարբեր տեղերի ուրեմն զգուշացումները, սա առաջին զգուշացումն է։ Եվ ցույց է տալիս, որ ինչ կարող է պատահի, որ մեզ հանի այն հաղթանակից, որ Հիսուս Քրիստոսը շահել է մեր մեջ, այն Հիսուսից, որ ասեց, որ ամեն իշխանություն եւ ամեն զորություն հիմա տրված է ինձ։ Եվ ես հիմա գլուխն եմ եկեղեցի, որի դուք եք մարմինն եք, որ իր մեջ պարունակվում է այդ զորությունը։ Հիմա տեսնում ենք, որ Պողոս առաքյալը նույն մտածելակերպով, նույն բանով, ուրեմն նա նաև հիմա գործում է եկեղեցի համար եւ գալիս է հիմա այստեղ հիշեցնում է, զգուշացնում է եկեղեցին այս խոսքերով, ասելով, այս ասում եմ, որպեսզի ոչ ոք ձեզ հրապուրիչ խոսքերով չմոլորեցնի։ Քանի որ թեև մանավանդ բացակայում եւ այլն։ Որ առաջին բանը, որ Պողոս առաքյալը զգուշացնում, ասում է, չլինի, որ մեկը ձեզ շեղի այս հաղթական կյանքից եւ այս զորությունից, որ Հիսուս Քրիստոսի մեջ ունենք, հրապուրիչ խոսքերով։ Հիմա եթե մենք մտածենք եւ մեզ հարց տանք, ասենք, ովքեր են այս անձնավորությունները, որ կարող են հրապուրիչ խոսքերով եկեղեցին շեղել։
Եվ եթե մտածենք սրա մասին, կտեսնենք, որ միայն կարող է որ քարոզիչներ լինեն, որ եկեղեցի մեջ կարող են հրապուրիչ խոսքերով խոսեն եւ մարդկանց շեղեն։ Եվ մենք գիտենք, որ նույն ձևով սատանան եդեմական պարտեզի մեջ հրապուրիչ խոսքերով եւ այն խփեց։ Այսինքն սատանան մեկ հատ լավ քարոզիչ է, որ կարողանա հրապուրիչ խոսքերով մարդկանց շեղի։ Ինչից էր որ պետքա շեղեր։ Նա շեղում է հավատացյալներին իրենց փառքի հույսը Հիսուսի մեջ տեսնելուց։ Ինչ էլ ուզում որ լինի, ինչ էլ որ հրապուրիչ խոսքը լինի, ամենահրապուրիչ խոսքը, եթե մեզ շեղում է այն հաղթանակից, որ Հիսուսը մեր մեջ, մեր փառքի հույսն է, եթե ես ճշմարտությունից շեղում է, արդեն շեղել է, արդեն դու դարձել ես նորից անհատ, արդեն նորից կանգնած ես անհատական հողի վրա, եւ այն ժամանակ Հիսուսի մեկ մասնիկը չես, եւ Հիսուսի միաբանության զորությունը քո մեջ չի գործում։ Բայց եթե պետք է որ մնանք, պետք է զգուշ լինենք, որ ասում է իրարու հետ միասին զգուշ եղեք, իրարու հետ միասին սիրով եւ քաջալերությամբ միասին մնացեք։ Այսինքն այդ վարդապետությունը, որ գալիս է, որ դուք Հիսուսի մեջ եք, նրա մեջ մնալով շարունակեք ձեր հույսը թող Հիսուսի վրա լինի, այլ ոչ մի բանի վրա։ Եվ նա ուրեմն պատճառ կլինի, որ դուք շարունակեք այս ճանապարհի մեջ։ Երկրորդ ուրեմն զգուշացումը, երբ որ Պողոս Արաքելոնի Երրորդ գլուխի 8-րդ համարից է։ Եվ կարդամ ձեզ համար 8-րդ համարից ասում է զգուշ եղեք, գուցե մեկը ձեզ եւ այս բառը ինձ համար շատ հետաքրքիր բառ է, ասում է իմաստասիրությամբ ու տոտալ խաբեությամբ գրավի, որ մարդկային ավանդության, բնության տարերային ուժերի վրա են հիմնված եւ ոչ Քրիստոսի, որովհետեւ նրանց մեջ աստվածամախության ամբողջ աստվածության ամբողջ լույսությունն է բնակվում եւ որ մարմնապես եւ դուք էլ նրանով լցվեցիք, որովհետեւ նա է ամեն իշխանության եւ պետության գլուխը։ Հիսուսը ամեն իշխանության պատուհն է եւ դուք այդ զորությունով լցվել եք ամեն։ Բայց հիմա զգուշ եղեք, հիմա այս երկրորդ զգուշացումը ասում է, որ իմաստասիրությամբ կամ դատարկ խաբեության ձեզ գրավի մարդկային, այսինքն մարդկային իմաստություն, մարդկային փիլիսոփայություն, մարդկային իմաստություն, այս բաների մեջ, որ ցանկանալ ուրիշ մեկ տարբեր իմաստությունների մեջ կարողանալ կյանքի իմաստը գտնել։ Ես ոչ մի հակառակություն չունեմ իմաստություն գտնելու մեջ։ Ես ոչ մի հակառակություն չունեմ կրթվելու մեջ։ Բայց եթե որևէ մեկ իմաստություն, որևէ մարդկային փիլիսոփայություն, մարդկային հոգեբանություն, որ գալիս է կրթություն, տարբեր տեսակի կրթություններից, տարբեր տեսակի հասկացումից, որ մարդկային է, եւ պատճառ է լինելու, որ ձեր հույսը, որ ունեք Հիսուսի վրա, նրանից պակասի եւ դառնա մեկ ուրիշ որևէ գիտական կամ փիլիսոփայական բաների վրա զգուշ եղեք։ Որովհետեւ նորից այս կտանի կհեռացնի, նորից կհասցնի, մի մոռացեք, որ երբ որ Եվան խափնվեց այգում, խափնվեց, քանի որ Սատանան իրեն ասեց, որ սա քեզ ավելի խելացի կդարձնի, դու ավելի շատ կսկսես հասկանալ, ավելի շատ կսկսես իմանալ։ Արդյոք Աստված հակառակ է իմաստության, իհարկե ոչ, նա ասում է, որ առանց իմաստության կորչեք, մեռացեք, բայց այն իմաստությունը, որ գալիս է նրանից, որի անունը ճշմարտությունն է, ամեն իմաստություն, եթե Հիսուսի ճշմարտությունը իր մեջ չի պարունակում, սուտ է, եւ գալիս է սուտասանից։ Եվ այդ դեպքում նորից էլի մենք հետի գնում ենք նորից մենք սկսում ենք անհատական, ես ավելի լավ եմ հասկանում քան թե մույսը, ես ավելի լավ իմաստություն ունեմ քան թե մյուս արարածը, տանում մեզ էլի անհատական նկատ կյանքի, որը որ մեզ կտրում է այդ գլուխից, որի մեջ է պարունակվում ամբողջ Աստծո լիությունը, ամեն իշխանություն, որ նա ունի ամեն բաների վրա, որի միջոցով նաև ես հաղթանակ ունեմ, որ նա իմ մեջ ես փառքի հույս կտրում այդ վրա։ Եվ հիմա հաջորդաբար երրորդ զգուշացումը գալիս է նորից նույն գլուխի 14 համարից սկսված։ 14 համարից սկսված այսպես ասում։ Եվ Հիսուսի մասին ասում է եւ ջնջեց մեր դեմ դատավճռի ձեռագիրը եւ այն մեջտեղից վերցրեց ու խաչափայտին նագամեց,
որևէ մեղադրանք, որ սատանան ուներ, դրանք բոլորը խաչապայտին գամվեցին։ Այսինքն ուսում ասի, որ սատանան ձեր վրա ոչ մի զորություն չունի։ Ոչ մի մեղադրանք չի կարող բերի, իր զորությունը իր մեղադրանք բերելու մեջ է։ Եվ նա չի կարող, քանի որ Հիսուս Քրիստոսը արդեն հաղթել է, եւ որ նա ասացավ խաչի ոչ թե իրեն համար, այլ մեզ համար, բոլոր մեղադրանք, որ մեր դիմաց գալու են, դրանք գամեց խաչապայտի վրա։ Առաջի երթին սանելով։ Իշխանությունների եւ պետությունների մերկացնելով հայտնապես հայտարարեց նրանց եւ հաղթեց նրանց։ Եվ որ ասում ուրեմն զորություններ, իշխանություններ, պետություններ, սրանք աշխարհային զորությունների մասին չի խոսում, կամ պետությունների մասին, այլ խոսում է հոգևոր հրեշտակների զորությունների, հոգևոր պետությունների, որ չարի պետություններն են, դրանց դիմաց։ Ասում նրանց հաղթեց եւ նրանց ուրեմն զենքերը ուրեմն դավացավ ցածվել։ Շարունակում է։ Արդյոք որ ոչ ոք ձեզ չդատի ուտելու կամ խմելու համար, կամ տոնական օրվա կամ ամսամուտի կամ շաբաթի պահելու համար։ Հիմա սկսում այդ զգուշացումը տալ, եւ եթե հիմա սկսենք դες ուշադրություն դարձնել, որ այս զգուշությունը ինչ է, առաջերտին մենք տեսանք, որ զգուշությունն էր, որ կահապատայի եկեղեցի մեջ մեկ հատ խորհուրդներ բերի հավատացյալների մեջից, որ հակառակ է Հիսուս Քրիստոսին։ Երկրորդը տեսնում ենք, որ զգուշացումն էր, որ մարդկային իմաստություններ, որ դուրսից կարող է գա եւ մեզ ուսանաշերը։ Հիմա երրորդը, որ գալիս է, եթե ուշադիր տեսնենք, որ կրոնական ավանդությունների եւ սովորությունների համար որ շատ անգամ ավելի կարևոր են դառնում, քան թե այն ճշմարտություն եւ այն հաղթանակը, որ Հիսուսի մեջ մենք ունենք։ Շատ մարդիկ ավելի ուշադրություն են դարձնում ավանդույթների վրա։ Ինչ ուտես կամ ինչ չուտես, եթե էսի ուտես սխալ է, եթե ինչ ուտես ուրեմն սխալ է, եւ այս բաների վրա ծոմ պահելու վրա, շաբաթ օրը պահելու վրա կամ ավելի բաների վրա, քան թե այն հաղթանակը, որ Հիսուսի մեջ մենք կարողացել ենք շահել։ Այսինքն ընդհանուր ավանդույթներ, որ մտել են եւ կահացել են ինչ-որ ձևով մասնիկ դառնալու եկեղեցու մեջ, որը նորից ելի մեզ տանում անհատական։ Ինչի համար, որովհետեւ Քրիստոսի մեջ է, որ մենք նա գլուխն այ մեկ մարմին ենք եւ միաբան ենք։ Եվ որ մեր վստահությունը եւ մեզ հիմքը Քրիստոսից դուրս է գալիս, այն ժամանակ դառնում է նորից ամեն բան անհատական եւ այն հաղթանակը որ կա, որ շահել ենք Հիսուսի մեջ, դառնում է մեզ համար անզոր, եւ սրա համար շարունակում ենք, ասում սրանք գալիքի ստվերներ են, բայց մարմինը Քրիստոսին է, ոչ ոք թող ձեզ մրցանակից չզրկի, չի ասում, որ փրկությունից զրկի, քանի որ ոչ ոք չի կարող ձեզ փրկությունից զրկի, բայց այն մրցանակը, որ մենք Հիսուս Քրիստոսի մեջ ունենք, որ թագաժառանգ ենք իր համար, իր մեջ, նրանից կարող է նա ուրեմն մեզ զրկի։ Այն մրցանակի զրկի կեղծ խոնարհությամբ եւ հրեշտակների պաշտամունքով ներթափանցելով այն բաների մեջ, որ չի տեսել եւ այն անտեղի հպարտանալով իր մարմնական մտքի խոհելով։ Այդպիսի մեկը չի պահում գլուխը, որից ամբողջ մարմինը հոդերով ու խաղերով կապված միացած աճում է եւ Աստված է նրան աճեցնում։ Նորից գայս մենք ասում ենք պաշտամունք հրեշտակներին, պաշտամունք ավանդներին եւ այլն եւ այլն։ Եվ ասում եմ, ուրեմն զգուշ մնացեք այս բաներից, բայց նորից գնացեք ձեր եւ հանձնվեք այն գլուխին, որի մեջ Աստված մեզ դեռ աճում է տալիս։ Ուրիշ որևէ աճում չկա մեզ համար, այն բացի այն հիմքից, որ մենք Հիսուսի մեջ Հիսուսի հաղթանակի վրա կանգնած ենք։ Այն Հիսուսը, որի համար է ստեղծված ամեն բան, որով է ստեղծված ամեն բան, եւ որի միջոցով է ամեն բան, նա է, որ հաղթանակն է մեր բոլորի, որը որ նաեւ հիմա բնակվում է մեր մեջ։ Միայն նա կարող արենի այդ փառքի հույսը մեզ համար։ Ինչ էլ որ գա թե մարդկային իմաստություն եւ այլն եւ այլն բանի թե շեղի մեզ այդ հիմքից նշանակում է մեզանից գոհացել այն թագի պսակի ուրեմն
խոստումով, որ Հիսուս Քրիստոսի մեջ ունենք։ Նորից իշացնում ձեզ, ուրեմն այդ բնույթը հոգիների որ կա։ Հիսուսի մեջ կա հավաքական հոգի, ընտանեկան հոգի։ Եվ նրա մեջ ամեր, որ նրա մեջ մենք իրարու հետ միասին հարաբերություն ունենալով, որ հաստատում ենք այս իրականությունը, որ ես Հիսուս Քրիստոսի մեջ մեկ եմ դարձել իր հետ միասին, եւ նրա հետ միասին մեկ դառնալով նաեւ մեկ եմ դարձել ու եղբայրերից միասին։ Եվ եթե որևէ զորություն կա, որ պետք է որ ինձ հասցնի այդ կատարելությանը, միայն մնակվում է իր մարմնի մեջ, որի գլուխը նաեւ ինքն։ Այս զորության մեջ է, որ մենք անում ենք ճաշակենք եւ նրա մեջ նաեւ միասին աճենք։ Ուրեմն սրա համար ես համարը վերջացնեմ, ասում եմ Երկրորդ գլուխի 6-րդ համար ասում եմ, ուրեմն ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուսին Տիրոջը, նրանով էլ նաեւ ընթացեք։ Ամեն, ամեն։ Ինչի վրա հույսի վրա որ սկսեցիք Հիսուսի մեջ, նա որ ալֆան է եւ օմեգան է, նա որ սկիզբն է եւ վերջն է, եթե նրա հույսով եւ նրա զորությունով դուք վերցրեցիք ծնող ստացաք, նաեւ նրա կյանքով էլ կհասնեք ձեր փառքին։ Ամեն։ Նա է ձեր հույսը։ Ամեն։ Ամեն։ Խոսքերն որ ուզում եմ ձեզ ասեմ, որ համ հիշեցնեմ Քրիստոսի հիմքը մեզ համար, համ հաստատեմ, որ մենք հավաքական ժողովուրդ ենք եւ առանց իրար չենք կարող աճել, եւ վերջի վերջո նաեւ պետք է մեր հույսը վերջի վերջո նորից վերջանա Հիսուսի մեջ, որտեղ որ նաեւ մեր հաղթանակն է։ Այս համար ինչ ասում նորից, ասում է Հիսուսը ձեր մեջ փառքի հույսն է։ Ուրիշ հույս չկա։ Ամեն։ Ամեն։ Եվ դմոր ունենք։ Հիմա մենք շատ կներեք ինձ, բայց խնդրում դուք եզրափակեք ժողովը, բայց ես պետք է գնամ, քանի որ շատ կարևոր բան կա որ։ Եղավ, շատ բարի։ Աստված օրհնի, Շատ մերսի, շատ։ Աստված օրհնի, Սամվել ջան։ Շնորհակալ եմ։ Եղավ, Սամվել ջան, եղավ։ Փառք Աստծո, ժողովուրդ ջան։ Ամեն։ Շնորհակալներ։ Պարտիրոջ, ուրեմն այսօր ուզենանք, որ ավելի զանազանենք են երկու տարբեր հոգիները, որ Հովհաննես Մկրտիչը ասում է, ուրեմն որ մենք կարողանանք տարբերենք, թե որ հոգուց է գալիս։ Եվ անի որ այդ տեսնելը եւ այդ հասկանալը ավելի կօգնի մեզ, տեսնելով թե մենք ինչ հոգով ենք լցված եւ ինչ հոգի է որ մեր մեջ գործում է եւ ինչ զորություն է որ մեր մեջ գործում է։ Հետաքրքիր է որ Ղուկասի ավետարանի մեջ է որտեղը փորձվում է եւ այդտեղ մի հատ մի բան ասում որ չար ասում եւ այդ դրա մասին կուզենամ դրանով սկսենք առաջ բայց երևի ավելի հիշեցում անեմ որ երբ որտեղ Հիսուսը ուրեմն եկավ եւ ծեց իր ծառայությունը սկսեց երբ որ 30 տարեկան էր ուրեմն գնաց որ Հորդանանի